Բարև ձեզ։ Եթերում կրկին MJ News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեր շնորհությունները։ Քաղաքականություն, տնտեսություն, պատահարներ եւ իրադարձություններ Միացյալ Նահանգներից, Հայաստանից եւ ամբողջ աշխարից։ Ես Կարինե Կեպենյանն եմ եւ ողջունում եմ ձեզ Լոս Անջելեսի տաղավարից։ Այսօր մեր եթերում Ամերիկան շարունակում է մնալ ամենագրավիչ երկիրը միգրանտների համար։ Կոնգրեսը պատրաստ է Թրամփի պատի համար հատկացնել 1.6 միլիարդ դոլար։ Սան Ֆրանցիսկոյում կանխել են հնարավոր ավիաղետը։ Արայիկ Խանդոյանին դուժող են ճանաչել։ Ալեքսանդր Արզումանյանին դեսպան նշանակեցին։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգները շարունակում է մնալ ամենագրավիչ երկիրը միգրանտների համար։ Այս մասին են վկայում միգրացիայի միջազգային կազմակերպության նոր զեկույցը։ Ամերիկային հաջորդում է Մեծ Բրիտանիան, Սաուդյան Արաբիան, Ֆրանսիան, Կանադան, Գերմանիան և Հարավային Աֆրիկան։ Հարցմանը մասնակցողների 1/3-ը մտադիր է տեղափոխվել զարգացող երկրներ։ Միգրանտների մեծ մասը ծագումով Նիգերիայից են, Հնդկաստանից և Կոնգոյի ժողովրդավարական հանրապետությունից։ Միաժամանակ հետազոտության հեղինակները պարզել են, որ արտագաղթելու մտադրություն ունեցող մեծահասակ բնակչության մասնաբաժինը համաշխարհային մասշտաբով կազմում է ընդամենը 0.5%. Դրանք հիմնականում երիտասարդ ամուրի տղամարդիկ են, որոնք ապրում են քաղաքներում և որպես կանոն ունեն միջնակարգ կրթություն։ Նախագահ Դոնալդ Թրամփը դեմոկրատական կուսակցությունից կոնգրեսի անդամներին մեղադրել այն ջանքերը սաբոտաժի ենթարկելու մեջ, որոնք գործադրում է իր վարչակազմը, ներառյալ թեկնածուների հաստատման գործընթացը, որոնք ինքը առաջարկում է տարբեր ֆեդերալ գերատեսչություններում և ծառայություններում ղեկավար պաշտոններ զբաղեցնելու համար։ Դեմոկրատները սենատում հաստատել են նախագահի կողմից առաջարկված 197 թեկնածուներից սոսկ 48-ին։ Նրանք ի վիճակի չեն հաղթանակ տանելու, ուստի այն ամենը, ինչ նրանք այժմ անում են, արգելակում է նշանակումների գործընթացը և խոչընդոտներ հարուցում, իր Թվիտերում գրել է Միացյալ Նահանգների վարչակազմի ղեկավարը։ Խոսքի ազատության պաշտպանությամբ զբաղվող Knight First Amendment ինստիտուտի ներկայացուցիչները դատական հայց են ներկայացրել Մանհաթենի դաշնային դատարան Դոնալդ Թրամփի նկատմամբ Թվիտերի օգտատերերին արգելափակելու համար։ Հայցը ներկայացվել է 7 օգտատերերի անունից, որոնք պնդում են, թե Թրամփը իրենց արգելափակել է իր հասցեին հնչեցրած քննադատության համար և դրանով իսկ խախտել է սահմանադրության առաջին լրացումը։ Ինչպես նշված է հայցադիմումում, Թվիտերում Թրամփի կայքէջը քննարկումների հանրային տարածքի հանդիսանում, որտեղից չի կարելի մարդկանց հեռացնել նրանց հայացքների կամ համոզմունքների պատճառով։ Արգելափակված օգտատերերը չեն կարող կարդալ և մեկնաբանել սոցցանցում նրա արած մեկնաբանությունները։ Թրամփը ակտիվորեն օգտվում է Թվիտերից 2009 թվականից և այս ընթացքում այնտեղ հրապարակել է 35,000 հաղորդագրություն։ Ներկայումս Թրամփը 33 միլիոնից ավելի բաժանորդ ունի։ Թրամփի որդին ցուցմունք կտա ներկայացուցիչների պալատում։ Նախագահի որդին Դոնալդ Թրամփ կրտսերը ցուցմունք կտա ներկայացուցիչների պալատում ռուսաստանցի փաստաբան Նատալիա Վեսելնիցկայայի հետ հանդիպման կապակցությամբ։ Նույն հարցով հարցաքննվելու են նաև Թրամփի նախընտրական շտաբի ղեկավարներ Ջերեդ Քուշները և Փոլ Մանաֆորդը։ Մամուլի փոխանցումը Թրամփ կրտսերը ցանկացել է այդ հանդիպմանը վարկաբեկիչ տվյալներ ստանալ Հիլարի Քլինթոնի մասին, այդ թվում իբր Ռուսաստանի հետ նրա կապերի վերաբերյալ։ Նա հանդիպման մասին հորը չի հայտնել, քանի որ հանդիպման արդյունքը ձախողված է համարել, բայց դեմոկրատները արդեն իսկ այդ հանդիպումը անվանել են Ռուսաստանի միջամտության փորձ ամերիկյան ընտրություններին։ Կալիֆոռնիայից ընտրված դեմոկրատ կոնգրեսական Ադամ Շիֆն ասում է, դա ուղիղ ապացույց է, որ ռուսական կառավարությունը ունեցել է վարկաբեկիչ տեղեկություններ և դրանք փոխանցել է Թրամփի շտաբին։ Եվ այժմ, երբ շտաբը հերքում է Ռուսաստանի միջամտության փաստը, բոլորովին էլ համոզիչ չի թվում։ Հանրապետականները իրենց հերթին կասկածում են, որ Վեսելնիցկայի հետ հանդիպումը քրեական հանցակազմ է պարունակում և տարակուսում են, որ այդ պատմությունը 1 տարի հետո հայտնվել է մամուլում։ Սենատոր Լինդսի Գրեմն ասում է, այժմ չկան ապացույցներ, որ ռուսները ինչ-որ կերպ օգնել են Թրամփին, դրա համար լրացուցիչ հետաքննություն կպահանջվի, բայց այն, ինչ իմացան քուլիսին, մտահոգում է, ուստի Թրամփի և Ռուսաստանի հետ կապված ցանկացած տեղեկություն FBI-ը պետք է հրապարակի։ Դեմոկրատները արդեն ակնարկում են, որ օգտագործելու են այս սկանդալը Թրամփի և Ռուսաստանի նախագահ Պուտինի մերձեցումը խափանելու համար։ Նյու Յորքից ընտրված կոնգրեսական Չակ Շումերն ասում է,
Այդ բացահայտումների եւ նախագահ Թրամփի սարսափելի վարկի պայմաններում բացահայտ հստակ է, որ կոնգրեսը պետք է միջամտի պատժամիջոցներ ներդնի Ռուսաստանի դեմ եւ խափանի գործող պատժամիջոցները հասնելուն, քանի որ պարզ է նախագահը բավարար կոշտություն չի դրսևորում նախագահ Պուտինի հետ հարաբերություններում։ Նշենք, որ նախագահ Դոնալդ Թրամփը Վհուկների մեծագույն որս է որակել վերջին օրերին ամերիկյան զանգվածային լրատվամիջոցներում սանձազերծված արշավը, որոնց նախաձեռնողները փորձում են իջ ավակ որդուն մեղադրել գրեթե պետական դավաճանության մեջ անցյալ տարվա ամռանը ռուսաստանցի իրավաբան Նատալիա Վեսելնիցկայայի հետ ունեցած հանդիպման համար։ Ներկայացուցիչների պալատի հատկացումների հարցերով անձնական ժողովը օրինագիծ է հրապարակել, որով նախատեսվում է 1.6 միլիարդ դոլար հատկացնել Ամերիկայի և Մեքսիկայի սահմանին պատի շինարարության համար։ Այդ մասին հաղորդել է The Hill-ը Պարբերականը։ Ուշադրություն է հրավիրել այն փաստի վրա, որ օրինագծում չի հիշատակվում նախագահ Դոնալդ Թրամփի խոստման մասին, թե Մեքսիկան կվճարի պատի շինարարության համար։ Պատի կառուցման իրենց նախագծերն են արդեն ներկայացրել 200-ից ավելի ներություններ։ Թրամփը պետական սահմանների պաշտպանության հրամանագիրը ստորագրել է հունվարի 25-ին, որով նախատեսվում է պատի կառուցումը Մեքսիկայի սահմանին։ Նա խոստացել է, որ շինարարությունը կսկսվի մոտ ժամանակները, սակայն հստակ ժամանակ չի նշել։ Պատի կառուցումը Թրամփի նախընտրական խոստումներից մեկն էր։ Կալիֆոռնիայի 38-ամյա բնակիչ Լիո Դանիսը նետվել է 250 ոտնաչափ բարձրությունից Հավայի Կիլաուա հրաբխից։ Հավայի վոլկանո սարքելոցի ներկայացուցիչների խոսքով նրա դին հայտնաբերել են ներքևում կածանի վրա։ Զբոսաշրջիկները գտել են նաև Դոնիսի ուսապարկը, որում գրառում է եղել։ Լիոյի հայրը Ջան Մայքլ Յուրը պատմել է, որ որդին վերջերս կորցրել էր աշխատանքը Սան Ռաֆայելում և լուրջ հոգեբանական խնդիր է ունեցել։ Ոստիկանությունը հետաքննում է դեպքի հանգամանքները։ Նշենք, որ սկսած 1990 թվականից Հովայի արգելոցի տարածքում 5 մարդ է մահացել։ Սան Ֆրանցիսկոյում կանխել են հնարավոր ավիաղետը, հետաքննում են միջադեպի մանրամասները։ Դաշնային ավիացիոն վարչությունը հետաքննում է Սան Ֆրանցիսկոյի միջազգային օդանավակայանում կանադական ինքնաթիռի հետ կապված միջադեպը, որը հուլիսի լույս 7-ի գիշերը քիչ էր մնում հանգեցներ պատմության մեջ խոշորագույն ավիաղետին։ Air Canada ընկերության Airbus 320 ինքնաթիռը, որի մեջ եղել է շուրջ 140 մարդ, սխալմամ Տրիչկա վայրեջկային գոտու փոխարեն քիչ էր մնացել վայրեջ կատարեր գետնավարման ուղու վրա, որտեղ գտնվում էին ևս 4 ավիահանրանավեր։ Սոսկ վերջին պահին ավիակարգավարի տված հրամանի շնորհիվ է հաջողվել խուսափել ավիաղետից։ Առայժմ չպարզված պատճառով Air Canada ինքնաթիռի, որը Նելեր Տրանտոից անձնակազմը սկսել է վայրեշկի դիմել գետնավարման գոտողության, որտեղ տրիշկի էին սպասում 4 հանրանավեր։ Ինչպես հետևում է խոսակցության վերծանումից, կանադական հանրանավի օթաչուն կարգավարին հայտնել է, որ գետնին ուրիշ ինքնաթիռների լույսեր է տեսնում։ Կարգավարը պատասխանել է, որ վայրեշկի գոտում ոչ ոք չկա։ Ներքևում գտնվող օդաչուներից մեկը խոսակցության է բռնվել, ուր է թռչում այդ տղան, նա գետնավարման ուղու վրա է։ Կարգավարը անմիջապես Air Canada-ի օդաչուին հրամայում է դադարեցնել վայրեշկը և գնալ երկրորդ շրջան։ Հրամանը կատարվում է, ինչի շնորհիվ աղետից հաջողվում է խուսափել։ Կարգավարի հրամանից կես րոպե անց ձայնագրության մեջ լսվում է United Airlines ավիաընկերության գետնավարման ուղու վրա գտնվող օդաչուի ձայնը, նա թռավ հենց մեր վրայով։ Երկրորդ փորձի ժամանակ ինքնաթիռը բարեհաջող վայրեշք է կատարել, ոչ ոք չի տուժել։ Նշվում է, որ չկանխվելու պարագայում այն կդառնար պատմության մեջ ամենախոշոր ավիաղետը։ Օդանավակայանի վարչակազմը և իշխանությունները հետաքննում են միջադեպի մանրամասները։ Կալիֆոռնիայի բնակիչը իրեն մեղավոր չի ճանաչել նախկին ընկերուհու սպանության մեջ, որի դին գերախտագիտության տոնի գիշերը հայտնաբերել էր նրանց դեռահաս աղջիկներից մեկը։ Մարկ Բրայերլին ձերբակալել էին քորոնայում անցած նոյեմբերին 2 երեխաների մոր 46-ամյա Շարմեն Ինթելի սպանության մեղադրանքով։ 42-ամյա Բրայերլին ձերբակալել էին այս տարվա հունիսին, երբ կնիշները տեղեկություններ էին ստացել, որ նա սպանությունից մի քանի շաբաթ առաջ խզել էր կապերը նախկին ընկերուհու հետ։
Intel-ի ընկերները ոստիկաններին պատմել էին, թե կինը ընկերոջը մեղադրել է անհավատարմության մեջ և վտարել տանից։ Մարկ Բրայերլին սպառնում է մահապատիժ, առանձնակի դաժանությամբ կանխամտածված սպանության համար։ Նա դատարանի առջև կկանգնի օգոստոսի 24-ին։ Ոստիկանները հետապնդումից հետո ձերբակալել են մի կնոջ և տղամարդու, որոնք Lexus մեքենային առևանգել Beverly Hills-ում։ Ոստիկանության լեյտենանտ Սկատ Դոլինգի փոխանցմամբ իրավապահները գիշերը ժամը 12:34-ին պարզել էին, որ Sunset Boulevard-ով երթևեկող սպիտակ Lexus առևանգված է։ Մեքենան կորել էր նրանց տեսադաշտից, սակայն 20 րոպե անց նորից ոստիկանները նկատել էին այն։ Հետապնդումը ավարտվել էր Sunset Boulevard-ի և Copley Drive-ի խաչմերուկում։ Կասկածյալները փախուստի էին դիմել։ Կնոջը գտել էին մեկ մղոն հրավորության վրա, իսկ տղամարդուն հայտնաբերել էր ոստիկանական շունը։ Հետապնդման ընթացքում ոչ ոք չի տուժել։ Կասկածյալներին տեղափոխել են բաժանմունք և մեղադրանք առաջադրել։ Լոնգ Բիչի ոստիկանությունը որոնում է երկու դիմակավորված կասկածյալների, որոնք հարձակվել են 62 ամյա կնոջ վրա և գողացել նրա բջջային հեռախոսը, իսկ կնոջը քարշ են տվել գետնին։ Ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել մայիսի 10-ին, երեկոյան ժամը 9:40-ի սահմաններում 9-րդ փողոցի և Լինդեն ավենյուի խաչմերուկում։ Կասկածյալները կնոջը մոտեցել են թիկունքից և հարվածել։ Երբ նա անկել է, չարագործները քաշքշել են նրան, խլել հեռախոսը և փախուստի դիմել։ Ըստ նկարագրության, կասկածյալները 20-ից 25 տարեկան են, 5 ոտնաչափ և 7 դույմ հասակով մոտ 160 փաունդ քաշով։ Հարձակման հետևանքով տուժած ծինը թեթև վնասվածքներ է ստացել։ Որևէ տեղեկություն ունեցողները կարող են զանգարել դետեկտիվ Ջեյ Ջեյ Ջանսոնին 562 570 57 31 հեռախոսահամարով։ 80 մարդ փրկել է մի ընտանիքի։ Պանամա քաղաքի Ֆլորիդա լողափում գրեթե 80 մարդ շուրջ 100 մետր երկարությամբ կենդանի շղթա են կազմել, որպեսզի փրկեն ընտանիքին, որը ուժեղ հոսանքի պատճառով ափից հեռու էր գտնվում և կարող էր ջրասուզ լինել։ Ռոբերտա Արսին ընտանիքի հետ հանգստանում էր լողափին, երբ նկատել է, որ իր երկու որդիները անհետացել են տեսադաշտից։ Կինը տեսել է, որ իր երեխաներին հոսանքը քշում է և նրանց օգնության է շտապել։ Նրան են հետևել ընտանիքի ևս 6 անդամներ, սակայն նրանցից ոչ ոք չի կարողացել դիմակայել տարերքին։ Խեղդվողներին օգնության են շտապել անցանոտները, այդ թվում նաև նրանք, ովքեր լողալ չգիտեին։ Նրանք որոշել են կենդանի շղթա կազմել և դրա օգնությամբ հնարավոր է դարձել խուսափել ողբերգությունից։ «Այնքան երախտապարտ եմ, ես նրանց պարտական եմ իմ և ընտանիքի կյանքով», ասել է Արսին։ Աղբյուրը հավելում է, որ միջադեպի հետևանքով կնոջ մայրը ջրում գտնվելու ընթացքում սրտի կաթված է ստացել և հոսպիտալացվել է։ Ըստ բժիշկների, նրա կյանքին այժմ վտանգ չի սպառնում, մյուսների հետ ամեն ինչ կարգին է։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Հենրի Քանգի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։
Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063 Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Սասնա ծրար խմբի անդամ միայնակ գայլ մակամբամբ հայտնի Արայիկ Խանդոյանը օրերս դատարանի շենքում տեղի ունեցած միջադեպով հարուցված քրգործի շրջանակում ճանաչվել է տուժող։ Այս մասին ասել է Խանդոյանի փաստաբան Արաղ Արագյոսյանը։ Վերջինս նշել է, որ այդ մասին իրեն հեռախոսով տեղեկացրել է ՀԿՑ քննիչը։ Նախորդին նույն գործի շրջանակում տուժող էր ճանաչվել նաև Սասնա ծրար խմբի անդամ Մխիթար Ավետիսյանը։ Հիշեցնենք, հունիսի 28-ի դատական նիստի ժամանակ ոստիկաններից մեկը արգելակել էր մեղադրյալներից Արեգ Գյուրեղյանին գրություն փոխանցել փաստաբանին, դրան հետևել էր վիճաբանություն մեղադրյալների և ոստիկանների միջև։ Ավելի ուշ Արեգ Գյուրեղյանի, Մխիթար Ավետիսյանի, Արայիկ Խանդոյանի և Գագիկ Եղիազարյանի պաշտպաններն հայտարարեցին, որ ոստիկանները դատարանի նկուղում ծեծի են ենթարկել նրանց։ Հանրային մեծ հնչեղություն ստացած այս միջադեպի առիթով հարուցվեց քրեական գործ քրեական օրենսգրքի 309-րդ հոդվացի 2-րդ կետի հատկանիշներով, պաշտոնյական լիազորություններն անցնելը, որը զուգորդվել է բռնության գործադրմամբ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի շարժում 88 խմբակցությունը նախագահի պաշտոնում առաջադրել է խմբակցության ղեկավար Էդուարդ Աղաբեկյանի թեկնածությունը։ Արցախի Հանրապետության օրենսդրության համաձայն խմբակցությունների կողմից նախագահի թեկնածուի առաջադրման վերջնաժամկետը հուլիսի 12-ն էր։ Մյուս 3 հայրենիք ժողովրդավարություն և դաշնակցություն խմբակցությունները առաջադրել են գործող նախագահ Բակո Սահակյանի թեկնածությունը։ Ընդդիմադիր ազգային վերածնունդ կուսակցություն հայտարարել է, թե դեմ է քվեարկելու Բակո Սահակյանի թեկնածությանը։ Դա, սակայն, չի փոխի իրավիճակը։ Հանցումային նախագահի պաշտոնի համար հարկավոր է 21 քվե, իսկ իշխանական ուժերը միասին ունեն 28 մանդատ։ Հայաստանը նոր դեսպաններ ունի Կանադայում և Դանիայում։ Սերժ Սարգսյան այսօր Դանիայում Հայաստանի դեսպանը նշանակել նախկինում ընդդիմադիր գործիչ ժառանգություն խմբակցության նախկին պատգամավոր Ալեքսանդր Արզումանյանին։ Նշենք, որ Արզումանյանը արտգործ նախարար է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Նա նաև ձերբակալվել էր ցախավերների հեղափոխության գործով։ Կանադայում գործող դեսպան Արմեն Եգանյանին պաշտոնանկեն արել, նրա փոխարեն նշանակել են նախկին պատգամավոր Լևոն Մարտիրոսյանին, որը Ռուսաստանում հայտնի շոումեն Գարիկ Մարտիրոսյանի եղբայրն է։ Առաջիկայում ըստ մամուլի հրապարակումների փոխվելու է նաև Հայաստանի դեսպանը Վրաստանում։ Ծանրամարտիկ Յուրի Վարդանյանին պաշտոնանկեն անելու, իսկ նրանք փոխարինի փորձագետ Սերգեյ Մինասյանը։ Թուրքիայում ահաբեկիչների են սպանել։ Թուրքիայի Քոնյա նահանգում անցկացված հակաաբեկչական գործողությունների արդյունքում սպանվել է Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման 5 ահաբեկիչ, 4 ոստիկան էլ վիրավորվել է։ Թուրքիայի ոստիկանությունը հակաաբեկչական գործողությունները իրականացրել Քոնյայի Մերամ շրջանում, որտեղ տան մեջ թաքնվել էին Իսլամական պետության հետ առնչություն ունենալու համար կասկածվող անձինք։ Նրանք կասկածվում էին ահաբեկչական գործողություններ նախապատրաստելու մեջ։ Զինյալների տանը հայտնաբերվել է կալաշնիկով ավտոմատներ և զգալի քանակությամբ զինամթերք։ Փոխրաձգության արդյունքում վիրավորված ոստիկաններին տեղափոխել են հիվանդանոց։ Կարսպերսկին հանել են ցանկից։ Սպիտակ տան վարչակազմը հանել է Կասպերսկու լաբորատորիան այն մատակարարների ցուցակից, որոնց արտադրանքը գնում են պետական կառույցները։
Ռուսաստանյան ընկերության արտադրանքը համբել է այն մատակարարների անվանումները պարնակող ընդհանուր ծառայությունների ադմինիստրացիայից, որոնց հետ թույլատրվում է տեղեկատվական տեխնոլոգիաների կամ թվային ֆոտոսարքերի բնագավառի ծառայությունների մատուցման պայմանագրեր ստորագրել։ Երաշխության ներկայացի խոսքով այդ որոշումը ընդունվել է մանրամասն դիտարկումից հետո։ Reuters գործակալությունը նշում է, որ պետկառույցներում առաջվա պես կկարողանան օգտվել Kaspersky լաբորատորիայի արտադրանքից, եթե դրա գնումը չկատարվի ընդհանուր ծառայությունների ադմինիստրացիայով։ Ֆրանսիայի հյուսիսում գտնվող Կալե քաղաքի ոստիկանները կասկածվում են ներգաղթյալների համար նախատեսված խմելու ջուրը թունավորելու համար։ Իրավապահները ջրով տարաների մեջ թունավոր նյութեր են լցրել, որոնք օգտագործվում են արցունքաբեր գազի բալոններով։ Ուբեղշտ է միգրանտ բարեգործական կազմակերպության տվյալների համաձայն փախստականների համար նախատեսված քաղաքային կետերում մի քանի մարդ վատ է զգացել այդ տարաներից ջուր խմելուց հետո։ Միգրանտներից մեկը կում է արել և վատ զգացել իրեն։ Երբ մարդիկ հասկացել են, որ չի կարելի խմել ջուրը, նրանք նետել են տարաները։ Երեք շաբաթվա ընթացքում լսել եմ ևս 3 նման դեպքի մասին, ասել է Ուբեղշտ է միգրանտի ներկայացուցիչը։ Նրա խոսքով շատ մարդիկ տեսել են, ինչպես են ոստիկանները թունավորում ջուրը։ Կազմակերպության Twitter-ի էջում իրավապահ մարմինների հնարավոր գործողությունները գնահատվել են որպես ամրագրող կետերի դեմ պայքար։ Այդպես են Կալեում կոչվում թաղամասերը, որտեղ բնակվում են ներգաղթյալները։ Նշվում է, որ քաղաքի ոստիկանությունը հերքում է բոլոր մեղադրանքները։ Շվեդիայի խորհրդանի 5 պատգամավորներ հայց են ներկայացրել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի դեմ, նրան ցեղասպանության մարդկության դեմ հանցագործությունների մեջ մեղադրելով։ Հաղորդվում է, որ ձախ և կանաչների կուսակցության պատգամավորների հայցը վերաբերում է երկրի հարավ-արևելքում քրդերի և թուրքերի միջև հակամարտությանը։ Հայցում հիշատակվում է նաև Թուրքիայի վարչապետ Բինալի Յելդրեմը։ Շվեդիայի օրենսդրության համաձայն, որը ընդունվել է 2014 թվականին, երկրի դատավորները կարող են գործեր քննել մարդկության դեմ ենթադրվող հանցագործությունների համար, անկախ այն հանգամանքից, որտեղ են դրանք կատարվել կամ ում կողմից։ Շվեդիայի դատախազությունից հայտարարել են, որ ներկա պահին որոշում են նախաքննություն սկսել, թե ոչ։ Եթե դատախազները որոշեն քննություն սկսել, կարող են Էրդողանին կալանավորելու օրդեր տալ։ Օրենսդիրները նաև հույս ունեն, որ եվրոպական մյուս երկրների գործընկերները կհետևեն իրենց օրինակին։ Բելգիայում նիկաբի արգելքը ժողովրդավարական են համարել։ Ստրասբուրգում Եվրոպական դատարանը որոշում է կայացրել 2 հայցերի շուրջ, խոստովանելով, որ Բելգիայում հասարակական վայրերում դեմքը ամբողջովին կամ մասնակիորեն փակող հագուստ հագնելու արգելքը չի խախտում մարդու իրավունքների մասին Եվրոպական հռչակագիրը։ Այս որները 3 մուսուլմանական կանայք էին, որոնք Բելգիայում են բնակվում։ Նրանք վիճարկում էին հասարակական վայրերում նիկապ, չադրա կամ փարանջա հագնելու արգելքը։ 2008-ին նման արգելք էր ներդրվել 3 բելգիական համայնքներում՝ Պեպենստերիում, Դիզոնեյում և Վերվեյում։ Իսկ 2011-ին այն դարձել է համազգային։ Նրանք փորձել են պաշտպանել նիկապ կրելու իրենց իրավունքը, պնդելով, որ 2011 թվականի հունիսին Բելգիայում ընդունված նիկապ կրելու արգելքը մարդու մասնավոր կյանքի իրավունքի կրոնական պատկանելիության դրսևորման և կարծիք արտահայտելու ազատության խախտում է։ Դատական Ատյանի կարծիքով նման տիպի արգելքը չի հանդիսանում անձնական կյանքի և կրոնական համոզմունքների իրավունքի խախտում, այլ ընդհակառակը համապատասխանում է ժողովրդավարական հանրության նորմերին։ Դատարանը մասնավորապես նշել է, որ սահմանված արգելքը կարելի է դիտարկել որպես համատեղ բնակության պայման, իսկ սահմանված սահմանափակումները անհրաժեշտ են ժողովրդավարական հասարակությունում։ Նման հագուստի թույլատրման կամ արգելքի հարցը պետք է լուծի հենց հասարակությունը։ Եվրամիության առաջին երկիրը, որը արգելել է դեմքը ամբողջովին փակող մուսուլմանական հագուստը, Ֆրանսիան էր, որտեղ այդ արգելքը ուժի մեջ է մտել 2011-ին։ 2014-ին դրա իրավաչափություն օրինականը ճանաչվել Եվրադատարանի մեծ պալատի կողմից։
Միլիարդատեր Warren Buffett-ը իրեն պատկանող Berkshire Hathaway Holding-ի բաժնետոմսերի տեսքով 3.17 միլիարդ դոլար է նվիրաբերել 5 բարեգործական հիմնադրամների։ Բացի Bill և Melinda Gates-երի հիմնադրամից, որը զբաղվում է բնակչության առողջության բարելավմամբ, աղքատության մասշտաբների կրճատմամբ և կրթության ոլորտում օգնության ցուցաբերմամբ, նվիրատվություն է ստացել նաև Susan Thompson Buffett-ի հիմնադրամը, որը կոչվում է ի պատիվ ներդրողի հանգուցյալ առաջին տիկնոջ, ինչպես նաև նրա երեխաների կառավարման ներքո գտնվող հիմնադրամները։ Warren Buffett-ը, որը ծնվել է Օմահայում, 2008 թվականին գլխավորել է Forbes հանդեսի վարկածով մոլորակի ամենահարուստ մարդկանց ցուցակը։ Այժմ գործարարի կարողությունը գնահատվում է 76 միլիարդ դոլար, այս ցուցանիշով երկրորդ տեղը աշխարհում և Ամերիկայում։ Նյու Ջերսիի համալսարանում Ազատության թանգարանում վերանորոգման ժամանակ անսպասելի հայտնագործություն է արվել։ Պատի ետևում, որը քանդել են վերանորոգման ժամանակ, հայտնաբերել են 3 արկղ, գրեթե 221 տարեկան, մդիրա գինու 50 շշերով։ Յուրաքանչյուր շիշը 20,000 դոլար է գնահատվում, և ամենահետաքրքիրն այն է, որ այդ գինին դեռ պիտանի է խմելու համար։ Շշերի վրայի պիտակները ցույց են տալիս, որ գինին ներմուծվել է Պորտուգալիայից և շշալցվել Նյու Յորքցի գինի ներմուծող Ռոբերտ Լենոքսի կողմից, որը 1839 թվականին մահացել է։ Բրաունը ստորագրել է մանուկների առաջարկած օրենքը։ Կալիֆոռնիայի նահանգապետ Ջերի Բրաունը ստորագրել է օրինագիծ, համաձայն որի նուշը, հունական ընկույզը, փիքանը, պիստակը նահանգի ընկույզներ են դարձել։ Նման արտասովոր օրենքի համար պատճառ են դարձել Մրսեդի տարրական դպրոցներից մեկի աշակերտները։ Երեխաները նկատել են, որ Կալիֆոռնիան կատակով անվանում են նաև The Land of Fruits and Nuts, ինչն այնքան էլ ճիշտ չէ, քանի որ Կալիֆոռնիայում պաշտոնապես ընկույզներ չկան։ Նրանք նամակ են գրել նահանգի ներկայացուցիչ և օրենսդիր ժողովի անդամ Ադամ Գրեյին, պահանջելով նուշը դարձնել նահանգի պաշտոնական ընկույզ։ Մենք պարզեցինք, որ բավարար չափով չենք ներկայացված, քանի որ նահանգի պաշտոնական ընկույզ չունենք։ Մյուս նահանգներում Արկանզայում, Թեքսասում, Միսուրիում կան պաշտոնական ընկույզներ, ասել է ուսուցչուհի Մարգրետ Շիհինը։ Գրայը ընդունել է երեխաների պահանջը, քվեարկության դնելով համապատասխան օրինագիծը։ Նրանցից մի քանիսը նույնիսկ Կապիտոլիումում են հայտնվել օրինագծի լսումներին մասնակցելու համար, բայց պարզվել է, որ Կալիֆոռնիայում շատ ընկույզներ են աճում և նուշին ավելացան մյուսները։ Կալիֆոռնիային է բաժին ընկնում Ամերիկայում պիստակների 98% և ընկույզի առևտրային մատակարարումների 99%։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։